Crystalline, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Մենք, որ ամեն մեկս մեր մասով հարկ ենք վճարում պետությանը, հետևաբար դուք որևէ կաշկանդում չպետք է ունենաք, եւ ոմանք որտեւ ասում են Նիկոլի շնորհիվ, Նիկոլի շնորհքը չի դա, բայց երբ որ նորից հետեմ վերադառնում աղբյուրները, նորից եմ ասում, դա էլի լավ նպատակով չէր որոշվել, լավ նպատակով չէր բերվել այդ օրինագիծը, փաստորեն այսօր ստացվեց, որ ամեն ինչ վաճառվում է 10 միլիոն դրամով, մի կողմից մորթում են մեր երեխաներին, ընդ որում մորթում են անհաշիվ, իսկ մյուս կողմից շպրտում են 10 միլիոն դրամը եւ դրանով բոլորի բերանը փակում են, եւ դա խայտառակություն է։ Նույն շարքից պիտի ասեմ, Անժելա, այդ Մանե Թանդելյան Արարածը, ես չգիտեմ, քանի սս խոսել ենք Ռուբեն Վարդանյանի մասին եւ հայտարարել ենք, որ թե մենք նրան խորքային չենք ճանաչում, բայց վերաբերմունքը նրա նկատմամբ կոնկրետ դրական է։ Բայց ես օրինակ չեմ կարող հասկանալ Ռուբեն Վարդանյանի նման անձը ինչպես կարող է իրեն շրջապատել Մանե Թանդելյաններով։ Նախկին քպական լինում, Անժելա, իմ ըստիս նախկին քպական չի լինում։ Եվ այնպես ինչպես Մանե Թանդելյանը էստեղ արեց ամբողջ ինվենտարիզացիա։ Բայց քպականներ թե Էդմոն Մարոյանական։ Դե իմաց տարբերություն, անունները փոխելուց, ասում Գումարիների տեղը փոխելուց գումարը փոխում, նույն աղբը, չի՞։ Էդմոն Մարոյանը ավելի խայտարար։ Ինվենտորացիաների ծնողները ինչ էին պատում Էդմոն Մարոյանի հետ հանդիպումից հետո, թե ինչ ամբար տավան եւ լկտի։ Գիտես քանի անգամ են փողոցում տեսել, բորացել են թուրք շնացին, այսպես սև կոստյումով, սև ակնոցներն էլ դնում է իրան թվում աթայոց որ Ավինյանը, եթե իրա մորուքը սափրելա, ուրեմն իրան կարողա չճանաչեն, նույն այդ մոտ, գիտեք ոնց է փախնում, 5 վարկյանում փախուստի ադիմում։ Եվ հիմա այն համար զարմանալի է, ասում այդ նույն Մանե Թանդելյանը, որ ստեղ քանդեց ամեն բան, եւ նորից բուն նպատակը ի՞նչն էր, ինվենտարիզացիա ենթարկել, որոշել բոլոր սոցիալական խմբերը, նրանց բերանները փակել, չեզոքացնել նրանց, հիմա նա նույն բանը անում Արցախում, իսկ Ռուբեն Վարդանյանը հանդուրժում է նման մեկի ներկայացումը եւ մասնակցությունը իր առուրյայում, եւ դա իհարկե շատ-շատ հարցեր է ինձ մոտ առաջացնում։ Գիտեք, ուզում եմ նաեւ անդրադառնալ այդ Անդրանիկ Քոչարյան պահպանակի, ես գտնում եմ, որ ինքը պահպանակ է։ Ոնց որ եւ գիտեք որոշել եմ, օրինակ Նիկոլ Փաշինյանը հերմաֆրոդիտ է, Աննան սատանա է, Գրզոն չաղ գաճաճ Արնետ է, հիշում եք Շոկունչիկի մեջ են Արնետին են ոսկի սիրով, այդ Արնետն է, օրինակ Արսենյանը շարքային գերիզորդ է, մանր այդպես, որդ, Արայիկ Հարությունյանը չաղ խավարասեր է, այն որ կանգնես վրա, միատ լավ ճրթյունով կսատկի, հա, Սամվելը Բաբայան անստեր ներքինի, դուք պատկերացնում եք այսօր ովքեր են տնորինում մեր ճակատագիրը։ Էլ չեմ ասում այդ նոր դատախազ կոչված այդ անգույն այդ մողեսը, չեմ իմանում այդ սողունների շարքից, այդ նշանակված միպը, այլանդակություն, գիտեք, այլանդակություն, թե արտաքինով, եւ դա տպված է իր բովանդակություն, իր, գիտեք, միգուցե կորեկտ չի ասել, բայց այսօր դրանք են մեր դեմքերը, այսօր հայ ժողովրդին ճանաչում են դրանց միջոցով, եւ իրանց թվում է, թե ամբողջ հայ ազգը տենց աջ բապես, այլանդակ, այլասերված, մի զանգվածա։ Հիմա այդ Անդրանիկ Քոչարյան Քոչեցյալը ինչ է հայտարարում։ Անցյալ օր լրագրողների հետ հարցազրույցի ժամանակ ազգային ժողովում ասում է, մենք հիմա տեղում հրաման ենք տվել տեղ գյուղում, որ մեկ գրակոց անգամ եթե լինի պատասխան տակ, ուզում եմ ասեմ, վիժված, այդ ինչ որ հնարավոր էր հանձնեցիք, ամբողջությամբ արցունքները տվեցիք, եկան ամրակայվեցին, նոր ճանապարհ արդեն գրավեցին, Արցախը լիարժեք շրջափակման մեջ է, այն ինչ որ մենք գոռում էինք դեռ մարտի 31-ին, մարտի 31-ին եւ ապրիլի 1-ին մենք ընդեղ էինք եւ ասացինք, որ մեզ թույլ չեն տալիս գնալ անցնել այդ կամուրջը, քանի որ ըստ երևույթին ընդեղ կկատարում են process-ներ, որ իրենք չեն ուզում, որ մենք տեսնենք, իսկ ապրիլի 6-ին արդեն երկրորդ այցին արդեն պարզեցինք այդ նոր անցակետ կոչվածը, որը հատուկ տեղադրվել էր նրա համար, որ մենք չանցնենք եւ չգայենք ու դեմարդեմ կանգնենք թուրքական անցակետի հետ։ Այդ ժամանակ ասացինք, հիմա այս վիժված Անդրանիկ Քոչարյան անունով, այս մարդասպանը Գյումրու Թալանչին հայտարարում է, որ հրաման են տվել, որ ամեն կրակոցի պիտի պատասխանեն։ Ինչ ասա նշանակում, Անժելա, ամեն ինչը հանձնելուց հետո իրաց պետքա նորից զոհերի ահրելի քանակ։ Միայն դրանով է բացատրում իրանց այս հիմա այս սենց որ համարցակ պիտի պատասխանենք։ Եվ մեր ժողովուրդը դեռ շարունակում է լսել, դեռ շարունակում է ինչ-որ մի հատված հավատալ
Ես այլաստեղծներին, ես այսօր գիտեք մի փոքր ավելի քիչ զայրացած եմ, այնուրը ահա որ զայրացած էի եւ իհարկե նաեւ վիրավորեցի նույն դաշտակցանը, թե գիտեք երեք ասում խոսում եմ Գերասիմ Վարդանյանի հետ Facebook-ում այդպես գրառումների տեսքով, այն մարդիկ ովքեր որ կարքին մարդիկ են, իրենք շատ լավ հասկանում են այդ քննադատության պատճառը, երբ որ դու 30 տարի շարունակ անում ես ջահերով երթ, բայց դու անտեսում ես, որ 2023 թվականի ապրիլի 23-ին կազմակերպված ջահերով երթը, որը համընկել է այն բանի հետ, որ այդ օրը 18 թվականի ապրիլի 23-ին քո պետությունը զավթվել է թրքածին պոռնիկների կողմից, դու մոռանում ես, որ 23 թվականի ապրիլի 23-ին Արցախը մտել է ամբողջական շրջափակման մեջ եւ նաեւ բռնել աստեղության ցեղասպանության ճանապարհի այդ սկիզբը, եւ դու որևէ բան չես փոխում քո ծրագրում, եւ դու անում ես նույն ջահերով երթը առանց դա հարմարացնելու տվյալ օրվա ուրեմն պահանջին կամ ամենահրատապ հարցին, այդտեղ հարցերա չի առաջանում, իրավունք ունենք քննադատելու, իրավունք ունենք ասելու, ես մենք չենք հասկանում, քաղաքական կուսակցություն է, դե քաղաքական մալի մեջ ես կարող ենք քննադատել ինչ պետք է ասել, ինչպես, չէ, բայց իրավացի օր է, մեկը շատ լավ գրել է, եթե մարդը տեսնում է, որ անդրև է գալիս եւ ասում է անդրև է գալիս, ինչի՞ դրա տակ ինչ որ ուրիշ իմաստ փնտրում, մարդը մարազմ է, մտածել որ իրաց պետք ինչ որ բան ասել, չէ, դա մարազմ է, եւ չէ, Անժելա, դու պատկերացնում ես նորից այդ սիմվոլիզմը, ապրիլի 23-ը պատահական թիվ էր ընտրված հայտարարելու, որ այդ ճանապարհը կամ անցակետը արդեն դրված է, ճանապարհը փակ է, չէ՞ որ արդեն ասեցի ամսի 31-ից պարզ էր, որ այնտեղ կա անցակետ, կա ադրբեջանական ներկայություն, ինչի՞ դրա մասին հայտարարվեց ապրիլի 23-ին,